Yesim, yesim ki sakrüçünü kertelim ringu. Bu ringu mel patim boğu ki akçan anem. Verçat sab. Harcelilere agroğunuz. Tens bançka. Et süt. Angliler novur haskanuma imakata metuhta. Nran. Stegit vur boğu ken gerel. Miçazgayin. Çem anım. Ya bayayın ça. Այդտեղ որ բողոք են գրել որ առանց մեր թույլատրությանը են եկել մասնակցելու նրանք էլ պատասխանել են դուք որոշեք ուրեմն իմ տղան անցած տարի Հայաստանի առաջությունը հաղթեց բայց եզրափակիչում չթողացին հաղթել ընդունեցի երկրորդ տեղը ընկավ երկրորդ տեղի ոչ խոսալու բան չունի դու ինձ ասել ես չէ դու ինձ ասել եմ հա ասել եմ ուշադրություն Կտենա, ուրեմն իմ տղային ոչ հավակների են կանչում, ինքը երկրորդ տեղն ա ընկել, ընդունեմ էդի, ընդունեցի, ոչ հավակների են հրավիրում, ոչ մրցումների են տանում, ոչ մի բան, ես իմ ուժերով, իմ երեխուն մրցումների եմ ուղարկում, որ ինքը իրամոտ աջ տեղի ունեցա, աջ տեղի ունենա, իրան կինա դու, ոչ հավակների, ոչ մրցումների, դա Նույնիսկ եղել է ես մտածել եմ ասել եմ լավ ուղարկում եք ուրիշին ես էլ ինքն ֆինանսավորմամբ իմ երեխուն մրցումների ուղարկեմ դա էլ չեն թույլ տվել ես միջոցներ եմ գտել իմ ձևով իմ երեխուն մրցումների եմ ուղարկել դրանից իան ոչ թե վիրավորվել են այլ նախանձից որ իմ տղեն հետագայում չաճի դրա համար իրանք բան են բողոք են ներկայացրել որ մենք թույլ չենք տվել որ ինքը գար խիեք թողում ինքը մասնակցի բան ինքը մասնակցել է մրցումներին վերջացրել է հիմա էլ բողոքում են որ խիեք թույլատրե բան արե նրանք էլ ասել են դուք որոշեք ձեր որոշման խնդիրն է իհարկե որոշել են որ իմ տղային հայաստանի առաջություն չթողան մասնակցի այլ ուղարկեն երևի ադրբեջանի կամ թուրքիայի առաջություն մասնակցի ի՞նչն է պատճառը ինչի համար այդ ամենը որին դե քաղաքը քաղաքական պատճառ էլ կա որովհետև իրանք գիտեն որ Նիկոլի իմ համար ոչնչություն է Նիկոլը իմ ազգի ճշնամիներից մեկն է որ տարավ այդքան երեխու գլուխ կերավ ինքը ասում էր 5 միլիոն պետք է դառնանք բայց այդ արու զավակներին տարավ մորթել տվեց որ այդ արու զավակներից պետք է հայ երեխե կծնվի որ էլ աճել տեղի չունենա ու իրանք տենում են որ ես ասենք Նիկոլի հետ Նիկոլին չեմ ընդունում որպես իմ երկրի գերագույն գլխավոր հրամանատար դրա համար էլ որոշել են ցես պայքար տանեն իմ երեխու հանդեպ ցես ճշնամություն կատարեն Այսինքն քաղաքական է պատճառը ձեր կարծիքով Քաղաքական էլ կա այսօր ամենամեծ քաղաքականություն ներկայացնողները այդ մարզիկներն են որովհետև մարզիկի ու երկրի առաջի դեմքերի պատճառով է դրոշ բարձրանում ու հիմնը հնչում։ Բա քաղաքական է, բա ի՞նչ է։ Նկարան Երևանի շարունակեցի։ Չէ, չեմ կարա, ես իմ բողոքի ակցիան եմ անում։ Պետք է թողանեմ տղեն մասնակցի։ Քի պետք է իմ տղեն չմասնակցի։ Ես ռինգում եմ էլի եմ ասում։ Իմ կենսագրությունը կերտել եմ ռինգում։ Ես ռինգում եմ իմ բողոքի ակցիան կատարում եմ։ Ես էտե վատի սխալ իմաստ տեսնում եք դուք լրագրողներ մարդիկ ասեք էտե սխալ իմաստ տեսնում եք խի պտի իմ տղեն որ սաղ աշխարհն է ճանաչում որ Իսրայել Հակոբ Կոխյանը հայ է հայի ժառանգը իրավունք ունենա Հայաստանի անկախ Հայաստանի առաջության մասնակցի անկախ ամեն ինչից ով ինչ էլ գրի Հայաստանի հանրապետությունը այդ անկախ պետությունն է ինքնը տնորինում է ճակատագրին ոչ թե ուրիշը գաղնել կարող հիմա էլ ոնց որ ասում են ադրբեջանցիք ոնց որոշեն ընենց էլ հողերը սահմանները կգծեն ինչա դու էլ հավասար ախպեր ես ովա այ ձուն միրոպե հրավիրում եմ նոր ես Մեն ինչ որ մեկին ասում եմ, արի դուսը խոսանք։ Ես ռինգում եմ իան հրավիրում խոսանք։ Ով կարա հետը ռինգում կպնի։ Ձե ո՞ն։ Արա դուք ու՞վ եք գալ։
քո երեխուն, հայ երեխա, քո երեխուն, չեն թողում մասնակցել։ Առանց, ես էլ ձեզ եմ խնդրում, ես էլ ձեզ եմ խնդրում, ես իմ ակտանում։ Ակտան եկելում անեք, հա։ Չէ, ներսում եմ անում։ Որովհետև ես էլ եմ ասում, իմ կենսագրությունը ռինգում եմ կերտել։ Ոստիկանություն կան չէ կտարեն, եթե կարգ եմ խախտում։ Շատ եմ, դե որ հարգում եք ուրեմն բարեկամ մի քիչ ներքև է, էլի։ Չէ, ես էլ ձեզ եմ խտրում, թողեք իմ ակցիան կատարեն։ Բայց երեխեքը չկպնի։ Ձեր երեխա է իմ երեխա, չի։ Դե թողեն թոկպնի։ Դե թողեն թոկպնի։ Ահա։ Դե ներքև արի արա դի։ Չեմ անում ներքևը։ Ռինգի մեջ եմ անում։ Ո՞վ է ուզում հետս բոքս դնել։ Ես ուզում եմ ձեր նախագահին ուզում եմ հետս բոքս դնել։ Չէ, չեմ գալու։ Դուրս չեմ գալու։ Դուրս չեմ գալու։ Հարգելի լրագրողներ, լսեք, իմ երեխուն ժերտվա տալով, մյուս երեխեքին ժերտվա չեմ տալիս, թողում եմ մյուս երեխեքը, որյանց նպատակին հասնեն, բայց այն ով որ փորձի իմ երեխուն նպատակից զրգի, վաղեյաթեմն եմ բերելու, ու հալալ, Հալալ Պուտինին ու Պուտինի ընկերներին, Պուտինը տղայա, որի այ երկիրը, իր հայրենիքը համ շենացնում է, համ մեծացնում է, ու ով որ Պուտինի ընկերն է, ուրեմն պատրաստ եմ դրանց առաջ խոնարհվելու։